Ղրղստանում առատ տեղումները մի շարք շրջանների հեղեղումների պատճառ են դարձել։ Երկրի մեծությամբ երկրորդ քաղաքում Օշում տարհանվել է 420 մարդ։ Տեղեկությունը հայտնում է Ղրղստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Օշում հորդարատ անձրևների պատճառով ափերից դուրս է եկել Ակբուրա գետը։ Վարարման հետևանքով հեղեղվել են գետին հարակից մի քանի շրջաններ։ Ջուրը ցամաքեցնելու աշխատանքներում մի քանի տասնյակ փրկարար է ներգրավված։